տեղյակ եք Տավուշում ստեղծված շարժման մասին։ Այո։ Եվ ձեր կարծիքը։ Եվ շատ ճիշտ են ասում։ Դա շատ վաղուց պետք է լիներ։ Մենակ էլի համախմբվեն։ Նորից չբաժանվեն զոմբիների։ Չեն հասնի իրենց նպատակին։ Ինչու՞։ Կառավարություն չի թողա։ Վարչապետը չի թողա։ Այո, տեղյակ եմ։ Եվ ինչ եք մտածում, ճիշտ է շարժում սկսել թե։ Ես թվում է ճիշտ է, բա շուտանից էր ասունացել, շուտ էր ասունացել, ուղղակի հելը մի քիչ ուշացավ, կարելի էր ավելի շուտ սկսած, մարդիկ պիտի համախմբվեն, միասնական լինեն, որպեսզի մեր հայրենիքից ոչ մի թիս հող չկորչի։ Ժամանակը ցույց կտա ամեն ինչ, տա Աստված, որ ամեն ինչ լավ լինի։ Իսկ հասարակ սահմանազատումը ճիշտ եք համարում։ Շուտով նաև Սյունիքը կլինի այդ իրավիճակում։ Դե ընդհանրապես համարազատումը ճշմարիտ կատեգորիա է, որպեսզի մենք կարողանանք ճշտել մեր վերջնական սահմանները։ Եթե դա հետո խաղաղություն կբերի մեզ, բայց արժանապատի, իհարկե ողջունելի է։ Ինչ եք մտածում սահմանազատման պրոցեսի մասին։ Անիմաս բանա, ես համար նոր պատերազմ պիտի բերի, դեղ եկեք։ Եվ ինչ կարծիք ունեք, ճիշտ է, գնան դեպի նպատակը։ Ես եմ, չեմ կարասում։ Ոչ, չեմ նայում։ Չէ, չէ, ոչ մի բան ստեղ եմ։ Եթե մեր հողն է, թո մնամ ես, մեր երկեղեցին իրավունքն է ուրիշի մնալու։ Համաձայն չեմ։ Շարժումը ճիշտ է, ճիշտ են անում։ Էդի բդի շուտ անեին։ Ուշացրել են արդեն։ Իսկ դուք կմիանաք։ Իհարկե, ես հիմա էլ եմ միացած։ Պատրաստ եմ լիբոյ վրեմյալ միանամ։ Իսկ կար հասարակ սահմանազատումը այդ գործընթացում ո՞նց եք վերաբերվում։ Սահմանազատումը շատ սխալ են արել սահմանազատում։ Այս հողերի վրա մեր տղեկն է մահացել, մենք ենք կռիվ տվել։ Այս սահմանազատումը մենք ենք արել, մեր զինվորն արել։ Պետությունը չի որոշում սահմանազատումը որնա։ Որոշողեր 30-40 տարի թող սահմանազատում որոշեին, 92 պատերազմից հետո թող որոշեին, ոչ թե հիմա։ Նոր հետ խոսում ենք, չգիտենք, այնքան են խաբել, որ ոնց որ չենք հավատում, չեմ վստահ չեմ ոչ մեկի վրա։ Հա, կարա գուցե արդարացված է, բայց վստահությունը չկա, չգիտեմ։ Դրա չեք միանում։ Միանալ ներ չի, որ ոչ միանում եմ, ոչ բան եմ, չեզոք։ Իսկ առհասարակ սահմանազատման պրոցեսի վերաբերյալ ինչ կարծիք ունեք։ Շուտով նաև Սյունիքը մալին է։ Ես սխալ եմ համարում։ Այո, ամեն մի այ, պիտի որ դա սխալ համարում, չգիտեմ։ Լավ ալելու, լավ ալելու, մի վախեցեք, լավ ալելու։